մայր դրոցում միջին եւ ավակ դրոցներ։ Մեր ավակ դրոցի սովորողներն են եւ այստեղ ինձ հետ են նաեւ երկու արցախցիներ։ Արցախը գիտես որտեղ է։ Հա։ Արցախից դերյակի։ Պատերազմով դեր եկավ։ Արցախ։ Այդ արցախցի է Արամ Բաբդասարյան եւ Մարիանը որպես արցախից։ Ղարաբաղից արցախից։ Հիմա այսօր մենք ավելի ճիշտ Մարիամը եւ Արամը ձեզ համար կկարդան հեքիաթ, բայց բարբարը գիտեք ինչ է ընկերներ, բարբարը մեր հայերենի, չէ, հայերենի ճյուղային համակարգի մեջ է մտնում բարբարը, որը բնորոշ է ինչ-որ մի տեղի, չէ, մի տարածքի ժողովրդի։ Օրինակ դու ասեցիր, որտեղից ես, Գորիսից, ասա, չէ, պետք է բարբարը ասես Գորիսից, Գորիսը բարբարը ո՞նց եք ասում։ Քերես, քերեսիցա, թե քյուսեցիա։ Այսինքն նայք, տմյան տարածքում ապրում են մարդիկ, որոնք ունեն իրենց բարբար։ Դրա համար ըստ տարածքի տեղանքի որոշումա, Գորիսի բարբար, Գյումրվա բարբար, Արցախի բարբար, չէ՞ ենթադրեք, Մուշի բարբար, Մուսավեղի բարբար, Համշենի բարբար, դա որոշում է տմյան տարածքի բնակչության խոստացքը։ Բարբարները հարստացնում են մեր լեզուն, պարզապես չէ, որովհետև պետք է դա իմանանք։ Մենք ունենք 50-60 բարբար։ Կան եղել են բարբարներ, որոնք այսօր չկան, կորցրել են այդ բարբարները ցեղասպանության արդյունքում, տեղահանված մարդկանց, չէ՞, որ մարդիկ տեղահանվել են եւ բարբարը այդ բնորանը կորցրելու պատճառով, իր բնորանը կորցրելու պատճառով բարբարը կորցրել։ Բայց ունենք 50-60 բարբար, որը հարստացնում են մեր լեզվական համակարգը։ Բարքած չէ։ Ինտանը մնացա։ Ո՞վ ասում դինես։ Աշոտ, ասա։ Աստված բառը ինչպես ինքնա։ Ոստի։ Ասում եք դիզեմ կարա։ Սա ի՞նչ նշանակում է։ Մեկ է, դեպի հետ ասում եք Այսինքն, աստուծ քեզ հետ է այստեղից շարունակում։ Եթե երկու տող ունեմ, լսեմ ու ավարտ։ Ասանա, խաբը մի ախտ մար շիգի քունե դրե։ Քյուրին ասում չէ, հիմա գայլին ասնա աստված ասալա, որ եթե քեզ ող անի, ախտ մար ինչ անի։ Եթե։ Ահա։ Գայլին ասել աստված, որ եթե մի հատ ախտ մար անի, Այսինքն, քիչ ինչ կան։ Այո, քիչ դա ու բան։ Բարո։
հաշտատի հրսանի կհսնիս։ Բարև հաջող հրսնքի նշանի կսնիս։ Բարով հաջողության հասնիս նշանի հասնիս։ Բարբարով հրիս, հաղարություն։ Հաջորդ անգամ ուրիշ բարբարով կխոսենք, այսինքն հիմա խոսեցինք Արցախի, մյուս անգամ խոսենք Գորիսի բարբարով, ուզես իրանց կարծես ասես, որ Սասունի բարբարով ինչ-որ բաներ կարողան պատմես, դու ձայնագրես, տեսագրես, ձայնագրես, կանգրես, հիշում ես, եկա, մենք որ մյուս անգամ հանդիպենք, բարերին համապատասխան կանեն, Սասունում այդ բարը ո՞նց են ասում, Գորիսին ո՞նց են ասում, Արցախ